մի քանի անգամ արդեն շեշտեցի ժողովուրդ ջան, որ մեր կատարած ակցիան, մեր բողոքի ձայնը ապակհաղակական է, ոչ մի քաղաքական երանգներ չունի, բայց այնուամենայնիվ մի հատ խոսքը, մեծական ժողովրդական խոսքը, ասում է ձուկը գլխից է նեխում, հիմա լրիվ այդ վիճակն է, ճիշտ է, սպայն կենտրոնական բանկի մոտ ենք հավաքվել, մեր այսօրվա քայլը ուղղված է միտում ունի դեպի կենտրոնական բանկ ղեկավարությանը, բայց այնուամենայնիվ ոնց արդեն տեղեկացրինք ձեզ, մեր հաջորդ քայլը լինելու է ԱՊԱ բյուրո, ու փորձելու ենք իրոք վերջնական չեղարկման հասցնենք այս հիմար ու անօրինական որոշումը։ Տեսեք, իմ ընկեր Արթուրը նոր ասեց անօրինականությունների ու որ տրամաբանությունից դուրս է շատ-շատ բաներ, մեկն էլ ես եմ ուզում շեշտեմ անպայման, ԱՊԱ բյուրոն առաջարկում է զեղչ, բայց դրանով հանդերձ հայտարարում է, որ ԱՊԱ կազմակերպությունները աշխատում են վնասով։ Հիմա եկեք մի հատ սենց հարց, եթե մի կազմակերպությունը աշխատում է վնասով ու լուրջ վնասի մասնախոսքը, լուրջ մեծ թվերի մասնախոսքը, այդ դեպքում ոնց կարող է ինքը ինձ առաջարկի զեղչ։ Մի հատ շատ խորը հարց է ես, որ սրա պատասխանը, հա, ոնց որ շահագրգռվի, փոքր երեխուն կանֆետ տաս, վերջում է երեխու ձեռքը բռնես, հա, ոչ մի իմաստ ու տրամաբանություն չկա։ Եթե կա ինչ-որ մեկը, որ կարող է այս շենքից կամ ԱՊԱ բյուրոյի շենքից կամ առավել ևս կառավարական շենքից իջնի ու այդ հարցերին պատասխան տա ու հիմնավոր պատասխան տա, խնդրեմ, դարը փորձը ցույց է տալիս, որ ինչքան ուզում ես գրավոր գրի, խնդրի, պահանջի որպես քաղաքացի, ականջալուր չեն լինելու ու չեն էլ եղել այսքան ժամանակ։ Հիշեցրեք ինձ մի դեպք, որ ասենք, չգիտեմ, ինչ-որ մի հարցով կառավարական շենքի մոտ հավաքվել են ու ինչ-որ մեկը իջել ու տրամաբանական ու լուրջ պատասխան է տվել հիմնավոր։ Տեսեք, մի քիչ առաջ խոսում եք Արտակ Խաչատուրովի հետ, չեմ հիշում ձեզանից, էկոնոմիկայի նախարարից հարց տվեցիք, մի փոքր լսեցի, հետո է եկել, ուզում եմ միած սենց հարցնամ, ինչ պահանջեմ ես էկոնոմիկայի նախարարից մի մարդուց, ով որ քաղաքում պրոպկայա տենում, խցանումա տենում, ինքը դա վերագրումա տնտեսական աճ, ուղղակի ծիծաղելի է։ Ես չեմ գտնում ոչ մի տիպի դրա մեջ լոգիկա, չեմ տեսնում, չեմ հասկանում։ Ասենք երեկոյան ժամ ալնում, որ արդեն տարիներ շարունակ, շատ երկար տարիներ քաղաքում խցանումա ժամը, դա բոլորս գիտենք, հայտնի է բոլորիս, հա, այդ մարդը ասում է, ունենք տնտեսական աճ, ինչի մասն է խոսքը, ախր ոչ գիտեմ, ծիծաղ եմ, կոնկրետ անձամբ իմ մոտ այնպես զգացողություն ունեմ, որ մտցրել են մի լիտրանոց շիշի մեջ, չեմ ասում երկու, մի լիտրանոց շիշի մեջ, ու շիշի պրոպկեն փակել են, որ դաժի շնչեն չէ։ Ուղղակի նորից եմ կրկնում, չենք ուզում ոչ ցենզուրայից դուրս գանք, չեմ ուզում ոչ անկարգության տանենք այս ամեն ինչը, բայց ոնց հասկանում, իրանք անում են ամեն ինչ, որ բանը հասնի դրան։ Դեպքեր, օրինակներ, ասենք ցենցա, գցում են, յանի թանկացնեմ, որ ավելի լավ փոխհատուցեն, բայց ինչի՞ համար փոխհատուցեն, որ Սևան Երևան ավտոճանապարհը միշտ սառած է, հա, 30 մեքենա վտարը ունենում, դե ասենք կոնկրետ կարելի ասել մի միլիոնից ավել, հենց ավելի շատ, միլիոնը շատ քիչ է, մի 10 միլիոնի վնաս կունենա այդ մի 30 մեքենայի վտար պատճառով, թող ապան ասենք, կամ ինչ-որ մեկը ստիպի ճանապարհային կամ սպասարկող կազմակերպությանը ճանշինին, որ հելի ժամանակին տիրություն արա, քիչ պետք է սառածել, որ 30 մեքենան խփի ու ռիսկերը շատանա, որ իրանք ասենք դուժով ուտ, ասում է թանկացնեմ, որ սկսենք լավ աշխատել, իսկ կարող է ավելի ճիշտ կներ լավ աշխատեին, հետո փորձեին թանկացնել, թանկացնել այն դեպքում, երբ որ մի հատ հասարակության հետ քննարկման դրվեր այդ հարցը, որ ինչքանով է ձեռնտու, ինչքանով է շահավետ, ոչ թե թանկացնի ու հետո ասի, գիտես ինչ, կթանկացնում եմ, որ սկսեմ լավ աշխատել, ինչ մասնա խոսքը, հարցը 3000-ը չի, հենց այդ հարցը, չէ Լեով ջան, հարցը հենց այդ 3000-ն է, որովհետև այսօրվա դրությամբ եղբայր, համ ես, համ դու, համ Պողոսը, համ Պետրոսը աշխատում ենք ժամերով, աշխատում ենք անձամբ, աշխատում 24 ժամվա ռեժիմով, աշխատում եմ այդ 3000-ների վրա։ Այսօր կան մարդկանց տեսակ, մեր քաղաքացիների մեջ կան շատերը, ովքեր որ ունենալով շատ ցածր կրթություն, երրորդ կամ 8-րդ դասարան ավարտած, ովքեր որ
ընդամենը ընտունակեն 3000 դրամը բաժանել օրերի հասկանան ինչքան գումար ակազում, կանգնում ինձ ասում են 10 դրամ ակազում։ 10 դրամը գումար չի։ Ու այս նույն ձևով կարամ ասեմ, այդ ովքեր որ ասում են ընդամենը տարեկան 3000 դրամ է թանկանում, հավաքվեք այտենց ամեն մեկը յուրաքանչյուր 3000 դրամներ բերեք տվեք իմ հաշվի համարին։ Կտա՞ք։ Նույն բանն էլ դա է ալնում։ Ես անտեղի ոչ մի բան չարա ժամանակ, եթե չունեմ վթար, ես պետքա 3000 դրամ գումար տամ, ինչի համար։